Հանգիստ եղեք, մենք չունենք մեր հետ կապված որևէ խնդիրներ անձնական, որ կարողանան մեզ ինչ-որ բաներ ասեն, ինչ-որ քրեական գործեր հարուցեն, ինչ անեն կեղծ ալնելու, ժողովուրդ, մենք չունենք։ Ես ինքս զբաղվել եմ գիտությամբ, աշխատել եմ համալսարանում, երբևէ չեմ եղել պետական ինչ-որ համայնքային պաշտոնյա, չեմ եղել ինչ-որ հիմնարկի տնօրեն, այսինքն մենք ինքներս այդ ամեն ինչը նաև հաշվի ենք առել, որպեսզի չկարողանան, այսինքն մեր թիմը մաքուր մարդիկ են, չեն կարա քչացնել, ավելի են շատացնելու։ Եթե իրանք այսօր իրանց թիմակիցներն են, օրինակ երկու ծրագիր են ներկայացնում, մենք չորսն ենք ներկայացնելու։ Մենք չորսն ենք ներկայացնելու, մենք հինգն ենք ներկայացնելու։ Մենք լսում ենք ամեն ինչը, գիտենք էլի, մենք էլ անգրագետ չենք էլի։ Ապրեք, շնորհակալ ենք։ Վստահ եղեք, որ մենք շատ ավելի լավ, մենք ինքներս էլ ոնց որ Մելիքն է մեզ սենց այն որ բգներիցս բռնած ասում ես խնդիրը պիտի լուծենք այս հարցը, մենք էլ վերևն ենք տենց բգներից բռնելու բոլորի ու ասենք որ այս հարցը մեր քաղաքի համար պետքա լուծում ստանա։ Աստված առաջ խնդրենք, վերջում, ասա։ Իսկ որ ֆուտբոլի դաշտ, ֆուտբոլի դաշտ։ Ֆուտբոլի դաշտ Էջմիածնում սարքելու ենք, սարքելու ենք, տեղ ունեք։ Հələ տեղը ցույց տվեք, որտեղ։ Հա, կգնանք, հեսա գնանք նայենք։ Չէ, մենք նաև մեր մենք լավ ավանդույթ ենք ունեցել, էլի քաղաքում ունենք ստադիոն, որտեղ տարբեր սերունդների ներկայացուցիչներ, տարբեր մարզաձևերի մարզիկներ մարզվում էին, իրար հետ ընկերանում էին, ճանաչում էին։ Հիմա դե այդ ստադիոնը վաղուց չկա, մենք նախաձեռնելու ենք, որ քաղաքային մարզադաշտ ունենանք, որտեղ յուրաքանչյուր երեխա կարենա իր թաղի ընկերներով, իր դասարանի ընկերներով գնա այդ ստադիոնում մարզվի, գնա ֆուտբոլ խաղան, որովհետև ես ինքս էլ այդ ստադիոնում տարիներ շարունակ մարզվել եմ և այդտեղից ձեռք եմ բերել շատ-շատ ընկերներ, շրջապատ, կուզեմ, որ այդ լավ կոլորիտը վերականգնվի այս քաղաքում։ Շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք։ Ուզենք, որ հաղթեք ավելի։ Իրոք հաղթանակով թող։ Շնորհակալ ենք շատ։ Աստված առաջ, մենք ընտրություններից անմիջապես հետո շատ կարճ ժամանակում նորից հանդիպելու ենք ու նորից հա, մեր ավանդույթները պահելու ենք ձեզ հետ հանդիպումները, ժողովուրդ ջան։ Շատ շնորհակալ ենք, ժողովուրդ ջան, լավ եղեք, զգացված ենք, մենք բալես, հեսա վերջում։ Լավ եղեք, բոլորիս, Աստված բոլորիս հետ, բոլորիս քաջ առողջություն։ Գնացինք, լավ եղեք, ժողովուրդ ջան, տեսություն։ Տեսություն։ Հա։ Հաղթելու ենք։ Հաստատ, հաստատ, բոլորս իրար հետ հաղթանակ ունենալու ենք։ Ապրեք, ապրեք, լավ եղեք, կհանդիպենք։ Լավ օր։ Ապրեք շատ։ Իր մարդկանց հետ հանդիպել։ Շատ շնորհակալ ենք, շատ զգացված ենք։ Մենք էլ եկել ենք ձեզ, ձեր հետ հանդիպենք, որ խնդիրները լսենք, թև ու թիկունք իրար, բոլորով։ Գեղամ ջան, հարգանքներս ցավդ տանեմ, ոնց է։ Բարի ողջույն։ Շատ ուրախ եմ, Գեղամ ջան, քեզ էլ տեսնելու, Ջազմիշ ջան, հարգանքներս ցավդ։ Արդեն հաղթել ենք։ Հա, հաղթելու ենք, իհարկե, հաղթելու ենք բոլորով, հաղթանակ ունենալու ենք, ժողովուրդ ջան։ Մեր բանի համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հոպար ջան, բարի օր։ Ոնց ես։ Ես Սևակն եմ, Խաչատրյան։ Ամսի 16-ին խնդրենք ընտրություններին ակտիվ մասնակցենք։ Մենք քվեաթերթիկ առաջինն ենք։ Մասնակցելու ենք, չէ՞։ Մեր քաղաքի ընտրությունն է, կարևոր է շատ։ Դե գնացինք, ձեզ լավ օր։ Խնդրենք ամսի 16-ին, դե շատ լավ է, ուրախ ենք, ակտիվ մասնակցենք։ Եղավ Հոպար ջան, մերսի, ցավդ տանեմ։